Այլուրի խմբագրությունը ահազանգ է ստացել, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի 5-րդ հարկում ցմահ դատապարտյալների են ծեծի ենթարկել։ Ըստ մեզ ահազանգած քաղաքացու մի խումբ դիմակավորված մարդիկ առանց որևէ բան ասելու ծեծ ու ջարդ են սկսել։ Դատապարտյալներն հիմա արյունլվա ընկած են, որևէ բուժօգնություն չի ցուցաբերվում նրանց, վստահեցրել է Հայլուրի աղբյուրը։ Ահազանգը ստացել է նաև մարդու իրավունքների պաշտպանը։ Պաշտպանի հանձնարարությամբ Նուբարաշեն է մեկնել արագ արձագանքման խումբ։ Քրեակատարողական ծառայությունը ահազանգից 1.5 ժամ հետո պարզաբանել է տեղի ունեցածը։ Ըստ հաղորդագրության դատապարտյալներից մեկը տևական ժամանակ ապօրինի պահանջներ է ներկայացրել ու հրահրել մյուս ազատազրկվածներին, որպեսզի նույնն անեն նրանք։ Քրեական ենթամշակույթի դեմն առնելու նպատակով որոշել են դատապարտյալին տեղափոխել այլ քրեակատարողական հիմնարկ, սակայն մյուս դատապարտյալները նրան աջակցելու համար սկսել են վնասել խցերի գույքը, այրել են ներքնակները, հարվածել դռներին։ Քրեակատարողական հիմնարկի ծառայողների պահանջներին չեն ենթարկվել։ Նրանք էլ որոշել են ֆիզիկական ուժի գործադրմամբ կալանավորներին դուրս բերել խցերից ու խուզարկել։ Հաղորդագրության տեքստի համաձայն երկու դատապարտյալ հայտարարել է, որ կոտրվածքներ է ստացել, սակայն ռենտգեն հետազոտությամբ կոտրվածքներ չեն հայտնաբերվել։